մի հրաշալի ծառայողի մասին կասեմ, ով որ ինքը կարիք ուներ բժշկության, եւ նա ասում էր. «Գիտեք, ինչքան աղոթում եմ, ես ինձ տեսնում եմ վիրահատական սեղանին պառկած։ Ես գիտեմ, որ գնալու եմ օպերացիայի։ Իմ բժշկության ճանապարհը օպերացիայով է»։ Ասում էր. «Իմ համար աղոթեք, որ Տերը օրհնի բժիշկներին, իմաստություն տա բժիշկներին, բժիշկների ձեռքերը, միտքը, հասկացողությունը ճիշտ ծառայեն ինձ»։ Մենք էլ ասում էինք ամեն ու միաբանվում էինք իր հետ։ Գիտես, մենք ունենք ծանոթ, որը ինքն ասում էր. «Ես բժշկի չեմ գնալու, որովհետև Աստված ասել է, որ ինձ գերբնական ձևով բժշկելու է», ու ինքը եղավ գերբնական բժշկված։ Հիմա մեկ ուրիշ հարց, ասում է, բա այդ մարդն ասում էր, որ Աստված ինձ գերբնական բժշկելու է, ու մեռավ։ Բա էդի ոնց հասկանանք։ Չեմ ուզենա վատաբանեմ, բայց մի բան հաստատ կասեմ, Աստված միշտ ճիշտ է։ Միգուցե Աստծուն ճիշտ չէր լսել, միգուցե իր ենթադրությունն էր, միգուցե իր ֆանտազիան էր, միգուցե իր պատկերացումն էր, միգուցե իր ցանկությունն էր։